Ready, hon. Yeah, I know. Come to watch near the mortal. Եթե մեկը հնարավորություն ստեղ դեր մտնել ունես, մարդկային զոհը բացառված չէ, այստեղ որովհետև նեսը լրիվությամբ երած է կապ ռեմոնտ, լրիվությամբ կապ ռեմոնտ երած էր, լրիվությամբ լամինատ էր, պլաստմաս էր, ամեն ինչը, մեբելով, բանով, լրիվությամբ ուղղակի արդահոսքը գազի տվյալ շինանյութի, դա մահկանացու է վարգյանական մարդու համար, որի համար ոչ մեկին չտողին չտվին հնարավորություն ունես մտնելու, մինչև